Gvochnem serpolore pari kalus serpolorin yevichpes gidek ուրեմն աստակ նսարանի ասի մեր 7-րդ հանդիպումն է եւ ինչպես նախավես ծանուցեցի մեր այսօրվա հյուրն է դոկտոր Հրաչ Չիլինգիրյանը Լոնդոնեն ուրեմն դոկտորը մի դիանտրատարնա նախ իր զեկույցի մեջ մի դիանտրատարնա հանրային գործիքի կարեւորության մասին եւ հետո մի խոսի հայկական սպիրտի հարցախույզի մասին որոնք կատարած են Եվ մեզի պիտի ներկայացնի այսօր ուրեմն այդ հարցախույզի նախնական դվյալները։ Ուրեմն Սպիրկակետ ընկերապան հայկական սպիրկի հարցախույզի դնորեն Օքսֆորդ համալսարանի տասախոս դոկտոր Հրաչ Չիլինգիրյան Պեմցերնե հրամեցի։ Այո։ Նախ շնորհակալ եմ աստագի հրավերին համար եւ ուրախ եմ որ այս երեկո միասին զրույցը պիտի ունենանք կարևոր նյութիմը մասին, թե այսօր սպիրկահայը ինչ կմտածե շարք հարցերու մասին։ Որպես նախապան գուզեմ քանի մտածումներ փոխանցել ընդհանրապես հանրային գործիքի մասին, և ձևով այսօրվա նյութը ավելի լայն շրջակիցի մեջ ծնելու համար։ Ինչպես գիտենք, հանրային գործիքը հասարակության մեծամասնության մտածումները, պահանջները կամ փապակներն են, որ շարք հարցերու մասին կամ խնդիրներու մասին գարդահայտեն ուսումնասիրություններու միջոցով։ 21-րդ տարուն հասարակական գազմագերբություններ, ինչպես գտեսնանք աշխարհով մեկ, և մանավանդ մեծ դնդեսական ծերնարգություններու համար հանրային գարձիքի ուսումնասիրությունը առայժշտություն դարձած է այսօր։ Գարջ ասած անընդհատ գարձեք պետք է դվյալ հասարակությանը կամ համայնքիմը հազգերագը քննել և հասկնալ, այսինքն կորձընթացմը, որ անրաժեշտ է քաղաքականություն ճշտելու կամ գարձիքներ ծրագիրներ ավելի ճիշտ իրագործելու համար։ Եվ ինչպես անցնող ամիսներուն տեսանք, այս COVID-19-ի պատճառած համաճարակը ցույց տվավ, որ գիտական ուսումնասիրություններու հասարակական գործիքի և պետական կառույցներու փոխկապակցությունը ձևովմա, որպեսզի ավելի ճշգրիտ հավասարակշռված և ինչու՞ չէ գործնական քաղաքականություն որդեգրելու այդ գործընթացի մեջ։ Ուրեմն այս շրջակիցի մեջ քալով Սպիրկին հետս հետ է գանտրատառնանք բոլորս վստահաբար, որ գիտական հիմքերու վրա ուսումնասիրված հանրային գործիքը գտնելու համար պետք ունենք մեր համայնքային գազմագերպչական յանքի մեջ և մանավանդ եթե գուզենք ծրագիրներ և քաղաքականություն ճշտել մեր այսօրվա իրականությունը նկատի ունենալով։ Ուրեմն այս շրջակիցի մեջ է, որ հայկական սպիրկի հարցախույզը կամ Armenian Diaspora Survey-ը այս ուսումնասիրությունը յանքի գոչվեցավ Կալուս Գիլբենկյան հիմնարկության հայկական համայնքներու բաժնին գոմե եւ անշուշտ անոր միտական աճակցությամբ, ուրեմն 4 տարվա ծրագիրն է եւ արդեն 2 տարին անցած է գմնա այս տարի եւ քալ տարի։ Ուրեմն ծրագիրը կղեկավարվի խումբը գիտաշխատողներու եւ մասնակիցներու գոմե եւ կգործե Լոնդոնի հայկական հիմնարկի երթիկին դակ։ Սպիրկի այս հարցախույզը պետք է ասել, որ աննախադեպ է իր դեսագին և ծավալի մեջ, որովհետև առաջին անգամ է, որ հայ սպիրկը ուսումնասիրվի իր բազմահամայնք, բազմաերկիր իրականության մեջ։ Ուրեմն զեկույցս 3 կարճ մասերը պիտի փոխանա այսօր։ Նախ, ինչպես
այս ինչպես ասի ընդհանուր գերություններ բիդամցեզի ուսումնասիրության մասին երկրորդ մասը մեթոդապանության մասին թե ուսումնասիրությունը ինչպես կկատարվի եւ վերջապես ուսումնասիրության որոշ արդյունքներ դվյալներ բիդի ներկայացնեմ ցեզի անշուշտ ոչ բոլորը այլ ծեվումը խումբը կամ 10-12 հիմնական դվյալներ որ կգարձեմ ցեզի հետաքրքրական դիլա եւ ածկի հետ կգրնանք մեր խոսակցությունը կամ զրույցը շարնագել ձեր հարցումներով կամ ձեր ասենք մտածումներով դոկտոր Հրաչ գներեք եթե ընդադեմ ուրեմն այս բոլորը բաժնված մի լա երկու գեսի չէ գես ժամը ձեր զրույցն է մյուս գես ժամը հարցումներու Ես գարդ թերևս իմ զեգույցս ավելի գարջ լագե ժամեն գարջ so զեգույցի համար ավելի ժամանակ կունենանք հրամեսի Բիդի փորձեմ շատ երկար չխոսիլ որ ցուկ ավելի խոսիկ ուրեմն հիմա ես իմ մինաս ինձ պետք է հոստինգի բանդաս որ կարենամ սահիկները ցույց տալ մեծ սիրով քո հոստ հրամեսի Ուրեմն գներեք որ սահիկներս անգլերենով են որտեվ այս ծրագիրը որ կօգտագործեմ պրեզին հայերեն դարեր դակավին չընդունիր բայց ես հայերենով պիտի ներկայացնեմ իմ ասելիքս այ Ուրեմն Armenian Diaspora Survey կամ այս սպիրկի հարցախույզը Այս տարի 2019 թվականին գադարեցինք 17 քաղաքներում մեջ եւ 4 երկիրներ Արժանտին, Լիբանան, Կանադա, Կանադան շուշտ միան Մոնտրեալի մեջ, որտեւ հսկայական երկիր է եւ դժվար է որ լրիվ երկիրը ներկրավեինք եւ Ռումանիա։ Իսկ այստեղ նշեմ որ 2018 թվին որ նախնական ասենք փորձարական ուսումնասիրությունը ըրինք 4 քաղաքներում էջ այդ ժամանակ Բոստոն, Կահիրե, Մարսեյ եւ Պասադինայի մեջ։ Ուրեմն ուսումնասիրության ընթացքին մոտավորապես 5-6 թեմաներ դարձարձենք կամ մեր հարցումները ուղղացենք թեպի այդ թեմաներու շուրջ առաջին ուրեմն ինքնության մասին հարցումներ ունենք եւ գրեստենք որ ինչպես բոլորիս վստահ եմ որ գիտենք որ այսօր հայ ինքնությունը բազմաթիվ ծևերով գնդալվի գտեսնվի եւ մարդիկ իրենց կյանքը գներկործեն այդ ինքնության հիման վրա այսինքն միահամուր հասկացողությունը չկա հայ ինքնության Երկրորդ բնակավարը լեզու եւ մշակույթի մասին հարցումներ կհարցնենք։ Լեզվի սահունության մասին, որ քիչ հետ պիտի անցնարնամ, դպրոցներու մասին եւ այլ մշակույթի հետ կապված խնդիրներ։ Երրորդ բնակավարը գրոնք, հոգեբոր կյանք եւ եկեղեցու հարցերու մասին։ Ինչպես պիտի վստենք քիչ հետո քրիստոնեությունը աշուշ կարևոր հանգամանք մնե հայ ինքնության մեջ, բայց պիտի փաստադրեմ քիչ ավելի ասենք նյուանսներ ունի այդ հարցը։ Ուրիշ բնակավարը ուրեմն համայնքային ներկրավածության մասին է, որ որքանով ներկրաված են իրենց դեղական համայնքային կյանքի մեջ եւ գտեսնենք որ այս 21-րդ տարում մարդիկ որ բավական սպաղ կյանք Գաբրին իրենց մայրերու մեջ այնտեղ բահանչար կա ծրագիրներու եւ ասենք այնպեսի ասենք ծրագիրներ որ իրենց կյանքի նաեւ համահունչ լա հետո ուրեմն քաղաքական դեսագետներու մասին կհարցնենք քիչ հետ ավելի գմարամասնեմ այս մասին
Եվ վերջապես Հայաստանի հետ հարաբերությունների մասին ունենք շարք հարցեր, որոնք բավական հետաքրքրական են նաև այս իմաստով։ Այստեղ գուզեմ ձեզ այս սահի ցույց տալ, բարձապես, այսինքն թիվերեն փանջլակ շատ, չի մխրջվիկ թիվերում մեջ, որտեղ Լիբանանի մեջ աստիագի ենք լսարանն է, այս գուզեմ այստեղ մատնանի շնել Լիբանանի մեջ մեզի համարալ, այսինքն ուսումնասիրողներուս համարալ կարևոր երևույթը։ Ուրեմն հարցարանը, որ ունեինք այս տարի, 7 տարբեր լեզուներով կամ 6 լեզու և 2 հայ արևելահայերեն և արևմտահայերեներով տեղի ունեցավ։ Եվ եթե այստեղ Լիբանանի նայինք, կտեսնենք, որ արևմտահայերենով ուրեմն մասնակցողներուն 40% արևմտահայերենով պատասխանած է և 46% անգլերենով պատասխանած է Լիբանանի մեջ։ Ուրեմն գրեստանք, որ Լիբանանի մեջ ուրեմն որոշ փոփոխություններ կան Լիբանանի համայնքի ասենք թերսևորման մեջ և հետաքրքրական է, որ մեր բոլորի համար Լիբանանը, որ Սպիրկի կարևորագույն համայնքները մեկն է, գտեսնենք, որ այնտեղ ավելի բարձր տոկոսով մարդիկ անգլերենով լրացուցած են հարցաթերթիկը, և անշուշտ գտեսնենք, ունենք նաև արաբերեն և ֆրանսերենով, ուրեմն արաբերենով 10% են ծածեր լրացուցած են, իսկ ֆրանսերենն էլ շատ ավելի 4% են ծած։ Ուրեմն հիմա ձեզի քիչմալ նաև գուզեմ բացադրել մեթոդապանության մասին, որ այս ուսումնասիրությունը ինչպես կգադարենք։ Ինչպես հիշեցի, աննախադեպ է այս ծրագիրը, որովհետև գիտական հիմքերու վրա նման ծավալուն բազմաերգիր ուսումնասիրությունը մինչև հիմա չի կատարված։ Ուրեմն մեր ծրագիրը շատ լուրջ և խորը մասնակիտական մոտեցում որտեգրած է գիտական հիմքերու վրա։ Ուսումնասիրության ուրեմն ծրագիրը հարցարան են բռնած, մինչև ուսումնասիրությունը ինչպես պիտի կատարվի դեղական պայմաններով և այլն, մանրամասն ուրեմն մշակած ենք գործիքներ և միջոցներ այդ գիտական մագարտակը և որակը պահելու համար, ունենք խումբ մասնակիցներ, որոնք յուրաքանչյուրը իրենց մասնակիտությունը կներդրեն այս ծրագրի մեջ, մանավանդ data scientists, որ այսօր բոլորի ծանոթ է, որ ինչպես data processing-ի համար հսկայական գիտական աշխարհ մգա, որոնք անհրաժեշտ են օգտագործել նման մեծ ծրագրի համար։ Եվ ունենք ինչպեսի լուրջ մեթոդապանություն և զարգացուցած ենք այս անցնող քանի տարվա ընթացքին շատ մանրամասն ուսումնասիրության թաշտը կազմակերպելու լոգիստիկ խնդիրներու հետ կապված հսկայական գործիքներ և մանրամասություններ մեջտեղ բերած ենք, որ վստահաբար նաև օգտակար պիտի լա ոչ թե հետագա ուսումնասիրողներու համար, բայց նաև հավանաբար ուրիշ համայնքներ, այսինքն հույն, հրեա կամ այլ համայնքներ թերևս, որոնք ուզեն նման ուսումնասիրություններն էլ գրնան այս գիտական մեր մեթոդապանության հետ կապված գործիքները օգտագործեն։ Ուրեմն ուսումնասիրությունը ունի երկու հիմնական թեկում, մեծ մասը ուրեմն քանակական quantitative, ինչպես կսեն, քանակական ուսումնասիրությունն է, և այդ քանակական ուսումնասիրության հիմնական գործիքը հարցարանն է, ուրգան 50
հարցումներ այդ 6 բնակավարներու մասին, որ նշեցիք իչ առաջ։ Ուրեմն նախնական առաջին փորձարական դարվա մեր հարցախույզի հարցարանը ուներ 100 հարցումներ, բայց դեսանք, որ բավական ժամանակ առնող գործ մնալի գա, ուրեմն իջեցուցինք 50 հարցումի։ Եվ նաև այս տարի մենք ավելցուցինք մինչև 5 հարցումներ, որոնք դեղական յուրաքանչյուր երկրի մեջ այդ համանքի հետ կապված խնդիրներու մասին, որոնք համասպիրկյան չեն, բայց այդ համանքի դվյալ խնդիրներու մասին են։ Եվ վերջին հարցումը, որ քեզի ցույց պիտի դամ, կապված է Լիբանանի հետ, որտեվ ինչպես աստագը Լիբանանի մեջ տեղի ունենա այս մեր զրույցը, կգարձեմ, որ քեզի ադիգա պիտի հետաքրքրե։ Ուրեմն քանակական ունենք 50 հարցեր, և այստեղ վարը կտեսնեք, ուրեմն յուրաքանչյուրի մեջ որ լեզուներով հարցաթերթիկը հրամցված էր մասնագիտներուն։ Եվ գտնակ երևակայել, որ այս յուրաքանչյուր լեզվի թարգմանությունը ինքնին արդեն հսկայական աշխատանք է, այսինքն բարձ թարգմանություն չէ, այլ 3 հոգիներ յուրաքանչյուր լեզվի համար ներգրավված են թարգմանությունը ճիշտ այդ լեզվի մտածողության մեջ տնելու համար ճշգրիտ թարգմանություններ։ Ուրեմն երկրորդ ուղղությունը, ինչպեսի որակական կամ qualitative ուսումնասիրությունն է, և այստեղ նկատի ունենք յուրաքանչյուր համայնքի մեջ 25-30 հարցազրույցներ արածենք այդ համայնքի տարբեր խավերու հետ, որոնք ներկայացնեն համայնքի ասենք profile-ը։ Եվ ուրեմն, ինչպես նշեցի, այստեղ ցույց կտամ քաղաքները յուրաքանչյուր երկրի մեջ, ուր այդ հետազոտությունը և հարցազրույցները տեղի ունեցան։ Լիբանանի մեջ, ինչպես կտեսնեք, ոչ թե միայն մեծակույն Բեյրութն էր, այլ Զահրե, Տրիպոլի և Անջար տեղի ունեցավ։ Հաջորդ, ուրեմն, քիչ մնալ ցեզի բացեմ ուսումնասիրության թաշկի աշխատանքներում մասին։ Ուրեմն 3 կարևոր գործոններ կան մեր ուսումնասիրության թաշտը կազմակերպելու այդ գործընթացին մեջ։ Առաջին կարևոր գործոնը, ուրեմն յուրաքանչյուր համայնքի մեջ կներգրավենք բոլոր համայնքային կազմակերպությունները, այսինքն բարեսիրական կազմակերպություններ, մշակութային կազմակերպությունները, քաղաքական կուսակցությունները, եկեղեցիները, հարավարությունները և այն բոլորը։ Եվ յուրաքանչյուր երկրի մեջ պետք է ասեմ, որ շատ բարձր մակարդակի վրա և խանդավառ մասնակցություն ցուցաբերեցին, գտնամ ասել, որ 99% մեր համայնքային կազմակերպություններու յուրաքանչյուր երկրի մեջ, որ տեղի ունեցավ անցյալ տարի։ Եվ այլիկա իրոք քննարկելի երևույթ մնա մեզի համար։ Երկրորդ կարևոր գործոնը, յուրաքանչյուր համայնքի կամ երկրի մեջ կստեղծենք դեղական խորհրդադու մարմինը, որ կազմված է այնտեղ ապրող հայ մասնակիցներ կամ գիտնականներ, որոնք թե մասնակիտական ներդրում ունին և նաև հատկապես կճանչնան համայնքը, համայնքի դարողությունը և այլն։ Այստեղ ուրախ եմ ասելու, որ մեզի հետ է Խաչիկ Գերգուգասյանը, որ Արժանտինի այդ ուսումնասիր խորհրդատվական խումբին ադենաբետն էր և մեզ ներդրում ունեցավ։ Եվ երրորդ, ուրեմն կարևոր գործոնները մեկը, ուրեմն յուրաքանչյուր երկրի մեջ կնշանակենք և կվարձենք ուսումնասիրողներու փոքր խումբը 2-3 հոգի,
որոնք այդ գիտական աշխատանքը կգտնին թե գազմագերբչական իմաստով եւ թե մետաբանական իմաստով անշուշտ անընդհատ մենք իրենց հետ շապատ անգամ խորհրդակցելով եւ ուղղություններ տալով այդ աշխատանքը կգադարվի եւ կգադարեցին եւ հոս գուզեմ դարձյալ նշել որ այս ծեզի քաղապարմը դալու համար ծավալը այս աշխարհանքին ավելի քան 100 հոգիներ ներգրավված էին այս 4 երկիրներու մեր ուսումնասիրության մեջ այսինքն եթե հաշվենք խորհրդադու խումբերը ուսումնասիրողները եւ նաեւ վոլոնտիրները որոնք մասնակցեցին եւ այլ ասենք թարգմանիչներ եւ այլն ավելի քան 100 հոգի ներգրավված էր այս աշխատանքի մեջ, որ գգարձե որ ինքնին նաև տրագան երևույթ մնե, որտեղ այս ծրագիրը վերջի վերջո նաև ոչ թե միան Գյուլբենկյանին կամ որոշ խումբի գիտնականների խումբի ծրագիրն է, այլ վերջի վերջո ամբողջ Սպիրկյան, մեր ամբողջ Սպիրկյան իրականության օկտագար ծրագիրն է։ Ուրեմն հիմա գուկամ վերջին մասը, որ այստեղ ցեզի ցույց կդիտամ անշուշտ որոշ դվյալներ, գուզեմ նախորոք զգուշացնել, որ թվանշանները ծրած եմ, այսինքն դոգոստերը, բայց փանչելակ շատ ջիմը խրջվիկ տիվերում մեջ, ես որոշ չապով փորձած եմ ադոնք պանել, առանցնացնել կարևորները։ Ուրեմն սկսենք հարցումներեմ մեկը այն է, որ այսօր Սպիրկա հայը ինչպես գբնորոշե իր հայկական ինքնությունը։ Այսինքն մեր հարցարանի մեջ մենք չենք սահմաներ կամ չենք բնորոշել, որ հայ ինչ կնշանակի։ Այլ յուրաքանչյուր մասնակից ինքը գսե, որ իրեն համար ինչ նշանակություն է կամ ինչպես կսահմանի իր ինքնությունը։ Այդ հարցումները անշուշտ կան, գտեսնեք վերջնական բանի մեջ, բայց այստեղ ես ցեզի ցույց կտամ, որ ինչպիսի հիմնական ստորոքելիներ կան կամ գեդեր կան, որոնք այսօր 21-րդ դարում Սպիրկա հայը իրեն համար կարևոր կնկատի։ Եվ գտեսնենք, որ ամենաբարձր ցուցանիշին վրա կան ընտանիքը, լեզուն, հայերենը եւ մշակույթը։ Այս երեքն են, որ այսօր գբնորոշեն կոնե այս 4 երկիրներու 17 համայնքներու մեջ հայ ինքնության ասենք սահմանող դարերը։ Անշուշտ գտեսնենք, որ օրինակ Կանադայի մեջ, Կանադա եւ Լիբանան ավելի բարձր դոգոս է լեզուն բնականաբար նկատի ունենալով այս համայնքներուն բացմությունը եւ ասենք համայնքի թիմակիցը այնտեղ ավելի բարձր են։ Ռումանիո մեջ, որ 60-ական թվականներին հետո ասենք հայկական դպրոցներ գոյություն չեն ունեցած, այնտեղ գտեսնանք, որ լեզուն ավելի քիչ դոգոսային ցուցանիշ ունի։ Այո։ Ուրիշ հարցումը, որ կարծենք, որ յուրաքանչյուրը իրենք գբնորոշեն, որ իրենց հայերեն լեզվի սահունության մասին, որքան սահուն գխոսին լեզուն։ Այստեղ դարձյալ կգարձեմ, որ հետաքրքրական դվյալ մնե, որ 56% ընդհանուր արմամբ դնգադե, որ իրենք սահուն գխոսին լեզուն։ Դարձյալ Կանադա եւ Լիբանանի բարակային ավելի բարձր դոգոսով կտեսնենք, որ հայախոսություն կա։ Նույնն է ինչպես բացադրեցի Ռումանիա եւ Արժանտինի բարակային, որ լեզվի իմացությունը ավելի ցած ցուցանիշի վրա է։ Հետո կան շուշտ միջինը եւ ավելի հիմնական, ասենք, որոշ լեզվի, ասենք, իմացությունը ավելի
sadece aynıdır. Բայց գտեսնանք, որ այն մեր հանրային, ասենք, այսօր մանավանդ հայերական մամուլի մեջ որոշ խոսույթ մգա, որ հայերենը նահանջի մեջ է, չի խոսվիր եւ այլն, բայց այստեղ գտեսնենք, որ այդքանալ անհույս վիճակի մեջ չէ այսօր, ասենք, հայախոսությունը. Հետո կարծենք, ինչպես նշեցի, քաղաքական տեսակետներու մասին. Այստեղ դարձյալ կոնե ինձի անձնապես հետաքրքրական էր, որ գտեսնենք, որ մեծամասնությունը հարցախուզվողներու մեջ ավելի, ասենք, լիբերալ տեսակետ ունին, քան բահբանողական. Հիմա մենք երբեմն գենտացենք, որ հայերը ավելի բահբանողական են իրենց տեսակետներում մեջ, քան ասենք ավելի ազատական մտածող են, բայց հոս կտեսնենք, որ ավելի ազատական մտածողությունը բարձր է ցուցանիշը, Կանադա հատկապես անշուշտ երկրի միջավայրնալ իրաստեցություն ունի, մեծ, ավելի մեծ դոգոստ է կտեսնենք 20% ընդհանուրի մեջ, որ խառն են, եւ ասալ այս ցուցանիշն ալ գտեսնենք, որ ուրիշ հարցերու վրա նաև գաբակցություն ունի, ինչպես քիչ հետո պիտի տեսնենք։ Ի միջի այլոց այստեղ չեմ ծրած, բայց նշեմ, որ երբ որ հրադարակենք քանի մի շաբաթյան ընդհանուրը, այնտեղ գտնակ երթալ այդ մանրամասնությունները բոլորը տեսնել, օրինակ 80% անցյալ դարվա հարցախույզի իբր արդյունք քաղաքական կուսակցություններու մեջ ներգրաված չեն, մեր հայկական երեք կուսակցություններու մեջ ներգրաված չեն 80%-ը։ Հետո երբ որ գարցնենք հավատքի մասին, այստեղ դարձյալ հետաքրքրական է, որ թերևս զարմանալի չէ, սպասելի է, որ 70%-ը գսե, որ աստուծո կհավատան, ուրիշ 14%-ը հոգևոր կամ աստվածային ուժի կհավատան, բայց կան նաև աթեիստներ 7% և ագնոստիկներ 7%։ Այդպես իրենք զիրենք, այդպես կփնորոշեն։ Անշուշտ այստեղ նախասեմ քրիստոնեությունն ալ գտեսնենք, որ 80% կնկատե, որ քրիստոնեությունը կարևոր է հայ ինքնության մեջ, շատ կարևոր եւ բավական կարևոր 80%-ը, 10%-ը ոչ կարևոր եւ 5%-ին ծածր ոչ բացարձակ, այսինքն կարևորություն չունի։ Այստեղ պետք է նշեմ, որ ինչպես մեր հարցազրույցներում մեջ այդ ուրեմն որակական ուսումնասիրության մեջ ի հայտ գուկա, որ քրիստոնեությունը ավելի կապված է մշակույթին, քան ասենք գրոնական ամենօրյա, ասենք հավատքի կամ եկեղեցի հաջախելու հետ այդքան էլ կապ չունի, որքան քրիստոնեությունը եղած է մեր հայ մշակույթի, ասենք, բացմական զարգացման որպես կարևոր աստակ։ Եվ ուրեմն հետաքրքրական է այդ բաները մեր ուսումնասիրություններում մեջ, որ պիտի հրադարակենք անշուշտ մեր վերլուծություններում մեջ, որ այս հավատքի եւ քրիստոնեության եւ նաեւ եկեղեցի պատկանելության անշուշտ մեծամասնությունը 60%-ը գսե, որ հայ առաքելական եկեղեցու անդամ են, կամ կաթողիկ է, կամ ավետարանական եկեղեցու անդամ են, բայց գտեսնենք, որ ավելի այդ մշակույթային գաբակցությունն է, ասենք զադիգին, ծնունդին, հարսանիք, թաղում եւ այլն, այդ ադեններն է, որ հադուկ ժամանակներուն եկեղեցի կհաջախեն, քան մնայուն գերբով։
Այստեղ նաև այդ համայնքային ցանկի մասին որ գարցնենք ինչպես նշեցի օրինակ հարցում ունենք որ ըստ իրենց ինչն է ամենամեծ մարդահրավերը իրենց համայնքը զորավոր ուժեղ բահելու համար եւ այստեղ թերևս զարմանալի չէ դամ որոշելու համար զարմանալի է գրեստանք որ առաջին ցուցանիշի մրա Ուրեմն դեսիլք ունեցող ղեկավարության բագասն է համայնքային ցանկի մեջ։ Գրեթե 4-10-ը մատանուշաձե։ Գրեստենք Լիբանանի մեջ ավելի դեսեն ավելի դեսեմ որ ղեկավարության բագասը գա դեսիլք ունեցող Մոնտրեալի մեջ որոշչապով բաբական բարձր ծիվով։ Երկրորդ ցուցանիշի մրագա ուրեմն միջոցառումներ, որոնք հետաքրքրական դնան ըլլալ երիտասարդներուն համար։ Հիմա շուշտ մեր համայնքների մեջ կգազմագերբենք բազմաթիվ ծերնարկներ, հասախոսություններ, կոնսերներ եւ այլն։ Բայց վերջ-վերջո գարձեք բահանչարկը այնպիսի ծերնարկներու որոնք պիտի հետաքրքրեն երիտասարդներ 36%-ը հետո մտահոգություն կա անշուշտ խարանամուսությունների մասին եւ նաեւ ուրեմն այնպիսի ծրագիրներ որոնք հետաքրքրական լինեն եւ ոչ թե ասենք ցանցրացուցիչ Ուրիշ հարցումը որ աս նախկինին հետ կապված է, գահարցնենք որ ինչպիսի միջոցառումներ գբանչեն կամ բետ կգա իրենց համանքին համար։ Այստեղ գտեսնենք որ ամենաբարձր ցուցանիշը հասախոսություններ եւ միջոցառումներ, որոնք գաբունին հայոց պատմության, լեզվի, մշակույթի, երաշխիքյան խոհանոցի բարի եւ այլն եւ այլն բանչարկը երեխաներու համար ծրագիրներն էլ ակտիվիտներ ինչպես նաեւ ասիգալ գարեբորը որ 30%-ը հայ ծբրոց ծբրոցներու բանչարկը ցարցիալ վերջին դարիներուն հայ ծբրոցի գարեբորության մասին շատ խոսույց կա բավական վեճեր կան դարբեր դեսանգներ կան թբրոցներ կփակվին թբրոցներ կփածվին դամ պետք է սադարեն կամ ոչ բայց կոնե այս ուսումնասիրությունը ցույց կտա որ հայ թբրոցի դամ գրթության բանչարկը կա ուրիշ հարցումը որ գարցնենք եւ այստեղ ուրեմն այս հաջորդող քանի հարցումները գաբունի հայաստանի հետ բայց այստեղ նաև հետաքրքրական դվյալ մգա երբ որ գարցնենք որ ըստ քեզի որ մեկն է հայրենիքը homeland իրենց համար ինչը հայրենիքը գտեսնենք որ մեծամասնությունը գրեթե 6-10 հոգի իրենց աբրած իրենց ծնած երկիրը իրենց ծննդավայրը կնկատեն իրենց հայրենիքը եւ 42%-ն է որ հայաստանի հանրապետությունը կնկատի իրենց հայրենիքը ասյալ գարձեմ որ ծեվոմը նոր լուիս դսպրե մեր ներգա գաղաբարված գաղապարներու մասին երբ որ գխոսենք հայրենիք, հայրենիքի գիտակցությունը, գաբակցությունը եւ այլը մեր սպիրկյան ասկայան ցանկի մեջ։ Եվ եթե դեսնեք Արժանտինի եւ Ռումանիո մեջ, որ ասենք հասարակությունը հայ հասարակությունը ավելի մերված է դեպիալ հասարակություն իրենց երկիրներու հասարակության մեջ, դոգոսային իմաստով շատ ավելի բարձր է։ Ուրեմն հարցուցած ենք, որ քանի անգամ
եթե այցելած են եւ քանի անգամ Հայաստան այցելած են, այսինքն Հայաստանի հարաբերությունը անցնող 30 տարվա ընթացքում։ Գտեսնենք, որ ասալ հետաքրքրական դեպիալ մնե, որ 62%-ը մեկ անգամ կամ ավելի այցելած է Հայաստան։ Բավական մեծ թիվ մնե, դոգոս մնե ասիկա, գգարձեմ, որտեղ երբեմն անդբավորությունը գունենակ, որ դագավին սպիրկի մեծ ամասնությունը Հայաստան չէ այցելած, բայց կոնե այս ուսումնասիրության հիմքին վրա գրնանք գտեսնանք, որ բավական մեծ թիվով արդեն այցելած են, եւ կա նաեւ ասենք 1/3-ը, որ դագավին չէ այցելած եւ ունի մտադրություն այցելելու։ Երբ որ հարցնենք, որ սպիրկը ինչ բնակավարներով կամ ինչպես պետք է օգնի Հայաստանին, ինչ բնակավարներում է իր ներդրումը պետք է ունենա, եւ ընդրություններեն, որ դված էինք, այդ ուրեմն ցանգը, երեք բարձրակույն ասենք ընդրությունները, ուրեմն դնդեսական զարգացում եւ աշխատանքի դեղեր ստեղծելու այդ բնակավայրին հետ կապ ունի 64%-ը, 45%-ը ուրեմն դրթական ծրագիրներու հետ կապված, եւ 37%-ը մարդկային իրավունքներու եւ ասենք դեմոկրատի զարգացման, ժողովրդավարության զարգացումի հետ կապված ծրագիրներ։ Ինքնին կգարձեմ, որ ասալ հետաքրքրական է սպիրկի դեսանգինեն։ Իսկ հագարակը, երբ որ հարցնենք, որ Հայաստանը ինչպես պետք է օգնի, կամ ինչ բնակավարներու մեջ պետք է օգնի սպիրկին, ուրեմն հոսալ հետաքրքրական է, որ գրեթե գեսը գգարձեմ, որ Հայաստանը պետք է ավելի դեղեցություններ եւ ասենք միջոցներ ստեղծել ቱրիզմի համար, սպիրկեն դեպի Հայաստան ቱրիզմի ուղղությամբ։ 41-42%-ը մշակութային ծրագիրներ կործադրել դվյալ համայնքի մեջ կամ համայնքներու մեջ, եւ երրորդ ուսուցիչներու պատրաստության աշխատանք, ինչպես արդեն գգադարվի դարիները ի վեր։ Կալով դպրոցներու հարցին, ուրեմն այն հարցին, որ ծնողները, այսինքն ծնողը իր երեխան հայ դպրոց ուղարկած է կամ նպատակ ունի, փափակ ունի հայ դպրոց ուղարկելու կամ շապատորիա կամ ասենք դպրոցեն երբ դասընթացներու, դարձյալ հետաքրքրական է, բարձր դոգոսը այստեղ գտեսնենք, որ 60%-ը վստահ այո գսե, իսկ 19%-ը մեծ հավանականությամբ, եւ եթե աս երկուքը միասին տնենք, գտեսնենք, որ գրեթե 80%-ը ուրեմն հայ դպրոցի բահանչարկ ունի կամ հայ դպրոցի կարևորությունը գտեսնե իրենց համայնքային եւ անձնական կյանքի մեջ։ Թարցյալ ուրեմն ավելի մեծ թիվով Լիբանան եւ Մոնտրեալի մեջ կտեսնենք ասիկա, եւ նաեւ այն համայնքները, որ ավելի քիչ հայախոսություն կա, Արժանտին եւ Ռումինիա, հոնալ ավելի ուրեմն հավանական ասենք փափակ մգա հայ դպրոցի նկատմամբ։ Այո, մի քիչ մի եթե արակցենք, դոկտոր Ռաջ։ Այո, ուրեմն հետո, երբ որ գարցնենք ինչ կսպասեմ, որ հայ դպրոցը պետք է դա հիմնականի մեջ, ուրեմն հայ լեզու, եւ կարեւոր է որակյալ, որակավոր
ուսում, ընդհանուր ուսում դիտի դա հայտը բրոցը, այդ է սպասմունքը, և գգարդեմ որ ասիկա կարևոր է այսօրվա մեր դպրոցներու վերանայելու այդ աշխատանքի մեջ։ Եվ վերջապես Լիբանանի հետ կապված այս հարցը միան Լիբանանի մեջ դրվեցավ, հարցում այն էր, որ եկող 5 տարվա ընթացքին ինչ հավանականություն կա, որ Լիբանանը պիտի, այսինքն Լիբանանը ցկեք և ուրիշ տեղ երթակ։ Եվ գտեսնենք, որ 58%-ը գրեթե 6-ն, այսինքն 10-ն 6 հոգին շատ հավանական և հավանական գտնեն, որ 5 տարվա ընթացքին Լիբանանեն հերանան։ Այսինքն անշուշտ Լիբանանի համայնքային ղեկավարության համար վստահաբար կարևոր դվյալներ պիտի լան մտածելու համայնքի, ասենք, աբակայի հարցերով։ Ուրեմն այստեղ գտնեմ մեր գայքեչկի հասցեն, քանի մը շապատեն այս լրիվ ուսումնասիրության արդյունքները հասանելի պիտի լան, պիտի հրադարագենք բոլոր 50 առավել հարցումներու պատասխանները և նաև գարձ վերլուծականև յուրաքանչյուր թեմայի մասին։ Եվ այսպեսով շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Շնորհակալություն, դոկտոր Հրաչ, շնորհակալություն, ուրեմն հերթը ձերն է, սիրելիներ, եթե գուզեք հարցումներ հարցնել, ձեր պարսացնել, արդեն դեսա Նաթանը, Սոնան և այլը միան, մինչև մեր մասնակիցները մասնակցին դոկտոր Հրաչ, տեխնիկ հարցումներ, ասենք, ծևի մասին միան, հարցախույզերը յուրաքանչյուր երկրի մեջ մոտավորապես քանի հոգիի հետ եղան, ծիվ միան, 1100, 10, 25? Ուրեմն, ընդհանուր ծիվը 3000 հոգի են։ Յուրաքանչյուր երկրի մեջ, թե ընդհանուր։ Չէ, չէ, բոլոր, ընդհանուրը։ Ուրեմն, Արժանտին և Կանադա մոտավորապես 1000, ամեն մեկի մեջ 1000, Լիբանան ունենք ծիվերը, քիչ առաջ որ ցույց տվեցի, Լիբանան մոտ գրեթե 700 և Ռումանիա մոտ 300։ Yeah, լավ, գսկսինք, ուրեմն, Ընկեր Նաթան, Նաթան, գրեթե գործել, այո, հրամեցեք, ուրեմն շատ-շատ լավ ներկայացված հարցախույս ուներ, և հարցումս է դեպյալն է, որ քաղաքն գծով ստված էր, որ մեզ ամասունը լիբերալ է, և ավելի հարաշտիմական է, գրակ միեն դարիկային դողոսներով սել, ինչ է մեզ ամասությունը։ Եվ երգեր դարիկային դողոսով։ Հիմա բիդի չի դամանի, որդեպ ժամանակ, բայց եպ որ հրադարագենք, այդ պոլոր դվյալները գա։ Ուրեմն, պոլոր հարցումները, որ բիդի հրադարագենք, ասենք արդյունքները, բիդի դեսնակ, ուրեմն, դարիկային, 4 դարիկային բաժանումները գան, հետո սերնդային, 3 սերունդներու այդ բաժանումները, բոլոր դվյալները գան, ամեն մեկ երկրի համար։ Այ, այդի լույս վիդեսնե շուտով, չէ։ Հույսով եմ մինչև այս ամսվա վերջը գրհադրագրի։ Բարի, շնորհակալություն, Սոնա։ Բարև ձեզ, շնորհակալություն հետաքրքիր հետաքրքրության համար, կուզեի նշել, որ մենք էլ նման հետազոտություններ արել ենք Սփյուռքում մեր թիմով ու հանդիպել ենք մի քանի հարցերի, շատ կուզեի իմանալ ինչպես են այդ հարցերը լուծվել այս պարագայում, առաջինը վերաբերում է մեթոդաբանությանը, ինչպես եք լուծել համայնքում չներգրաված մարդկանց մասնակցությունը հարցումներին, և ընդհանրապես ընտրանքը ինչպես է կարել, ինչ քվոտաներով, և արդյոք նախատեսվում են կրկնություններ հետազոտությունների, շնորհակալ եմ ուսակ։ Շատ կարևոր հարց տվիք, և հարցը, որ հսկայական ժամանակ դված ենք և գուտանք, որպեսի ինչպես գիտեք նման հարցախույզի համար կարևոր է, որ ներկայացականը լա, չէ, representative-ը լա, sample-ը։ Ուրեմն այդ ուղղությամբ մեծ աշխատանք կդանենք դեղական պայմաններու հարմարվելով։ Ինչպես գիտեք,
Mesajım. İnçmez gidek ısbirk usum nasirele gıdar pervi devyal hasara yergime hasara gütçüne usum nasirele. Burada yegre hasara gütçüne sever gan, kordikner gan vorme gırnaz tün think at representative sample stegzel. Ispirki barakayın, burada çünink tsange, çünink çenkiler martik ur gabrin, kani hoki gabri devyal yergimeç. Ուրեմն մեթոդապահությունը քիչ մը դարբեր է։ Ուրեմն մենք հարցարանը քանի մը ցևերով հասանելի դարձնենք դարբեր այս շրջանակներում։ Առաջին անշուշտ արցանց կդրվի, երկրորդ յուրահամայնքային ասենք գետրոններու մեջ ագումպներ, գամ մշակութային գետրոններ, թմրոցներ եւ այլն այնտեղ դպաժնեւի եւ մարդիկ կգնան լեցնել։ Երրորդ, ուրեմն հադուկ աշխատանք կդանենք, որպեսի գտնենք եւ հասանելի դառնանք, ինչպես ասեք, այն մարդիկը, որ համայնքին հետ ոչ մեկ գաբակցություն չունեն, բայց հայ են։ Եվ ասիկա ամենա ասենք դժվար մասն է, բայց գրնամ ասել, որ անհաղթահարելի խնդիրը չէ։ Գտեսնանք, որ գան շատ մարդիկ, որոնք գճանչնան նման հայեր, որ գապված են համայնքային գարույցներու հետ։ Օրինակ նույնիսկ մեր դեղական ասենք այդ խորհրդատվական մարմնի մեջ մարդիկ եղած են, ասած օ իմ եղբայրը սփացրտը կապ չունի, այսինքն քույրը շատ ակտիվ է համայնքի մեջ, բայց եղբայրը բնա, ուրեմն այդ սևերով գրծած ենք նաև ներքրավել հայեր, որ գարույցներու հետ կապ չունին։ Այո, այս խնդիրը ուրիշ նաև բամ ուրիշ ասենք հանգամանք մգա այստեղ, որ վերջի վերջո, այսինքն հիմնական չափանիշը ինչ է, որ մեկը մասնակցի, գսենք, որ եթե ցուն ինքդ հայ կնկատես, այս հարցաթերթիկը լրացուր, այսինքն այդ, եթե այդ գիտակցությունը կամ այդ ասենք ընդրությունը չունի մեկը, ուրեմն դժվար է, որ մեկուն ստիպես, որ մասնակցի բանի մը, որ ինքը արդեն այդ բանը չունի, ոչ փապակը կամ սեկիդակցությունը։ Լավ, շնորհակալություն։ Հաջորդ հարցը, ուրեմն, լավ, դոկտոր Վահրամ, հրամեցեք դոկտոր Վահրամ, դոկտոր Վահրամ, լսում ես ինձ։ Այո, բարև ձեզ։ Բարև, բարև։ Ես կուզենայի հարցնել հետևյալ խնդրի մասին դոկտոր Չիլինգարյանին։ Դուք այնտեղ ասացիք, որ Լիբանանի բնակչությանը, Լիբանանի հայությանը հարցվել է, թե արդյոք եթե առիթ լինի կցանկանան դուրս գալ Լիբանանից, ես կցանկանայի իմանալ, արդյոք նույն հարցը տրվել է մյուս համայնքներում, եւ արդյոք նշվել է, թե որ երկին են ցանկանում նրանք գնալ իրենց երկիրը թողնելով, եւ արդյոք քանիսն են նշել, որ Հայաստանն է նրանց համար որպես հանգրվան դիտքում կամ հաջորդ տեղափոխման երկիր դիտքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն, ինչպես հիշեցի, յուրաքանչյուր երկրի մեջ 50 հարցերեն զատ միան այդ երկրի հետ կապված հարցերու մասին ավելցավ, ասենք, 3-5 հարցումներ։ Ուրեմն այդ հարցումը գվերապերեր միան Լիբանանի։ Եվ այդ հարցումները պետք է ասեմ, որ առաջարկվեցան եւ ձևակերպվեցան յուրաքանչյուր երկրի մեջ ստեղծված խորհրդատու այդ խումբին կողմը, նկատի ունենալով իրենց պետքերը։ Օրինակ Արժանտինի մեջ հարցվեցա, որ վերջին ընդրություններում որ գուսակցության ինպաստ քվեարկած են, այսինքն ուսակցություններու ցանգը գար, որ Լիբանանի կամ
Kanada'ya var lirif animas gırlar ırlar. Burada et kusak tutunları miyan Arjantin'i meç koyutunan. Ulemen et harcuma haduk Libanani harcarani meçer. Yev ayende harcuma vor yerli masinçer. Ayl irenç ısenk dramatrarı tutuna gammadacuma vor yerli vicaga aynbese, irenç gyanka aynbese vor irenç vidimağı հինգ տարվա ընթացքին միգուցե երթալ։ Անշուշտ գիտենք ուրիշ դվյալները, որ լիբանանահայությունը ընդհանրապես դեպի Հայաստան կոնե հոսք մգա վերջին դարիներուն, քան թե այլ երկիրներ։ Այո, այո։ Բարոն Շեխուգյան։ Այո, գլսեք։ Հրամեցեք։ Այո։ Ուրեմն Թուրքիո մեջ ներգայից մոտ 2 միլիոն իսլամացած հայեր կպնակին, հստակապար ոչ իսլամացածներ Անկարայի և ուրեմն Բոլսո մեջ են, արդյոք կմտածեք նման հարցախույզմը ունել Բոլսո, Անկարայի և Արևմտյան Հայաստանի քաղաքներու մեջ, և այդ քաղաքներու ժողովուրդը իբրև սպիտակավորվի կամ ոչ։ Գարջ պատասխանը ոչ այն իմաստով, որ ձրակիր չկա Արևմտյան Հայաստանի մեջ այս հարցախույզը անելու, բոլիսը անշուշտ հետաքրքրական է իբր համայնք, բայց առայժմ չկա մեր ցանկին վրա, և պետք է ասեմ, որ անշուշտ հնարավոր չէ, որ բոլոր սպիրկի համայնքները գարելը ներկրավել, այսինքն այսօր մոտ 100 երկրի մեջ հայություն գաբրի, դժվար բիդիլա դամ անհնար, որ բոլորն ալ ներարվին, բայց մենք երբ որ երկիրներ և համայնք, ավելի ճիշտ համայնքներ գնդրենք, քանի մը չափանիշներ կա, որ նկատի կառնենք, ասենք անոնց աշխարհագրական թիրքը, որպեսի վստահանք, որ ներառենք միջին արևելք, Եվրոպա, Հյուսիսային և Հարավային Ամերիկա, այնպես չլավ, որ միայն մեկ աշխարհագրական դեղ բանը նկատի ունենանք. Հետո համայնքներու չափը, ասենք մեծ համայնքներ, միջակ չափի համայնքներ և փոքր համայնքներ, ինչպես Ռումանիա, մոտ 2-3000 հայություն կա Ռումանիա, փոքր համայնք է, Արժանտին 100,000 հայություն կա։ Ուրեմն այսպես նաև բան ունենք, որոշ չափանիշներ ունենք, որոնց հիման վրա այդ ընդրությունը կկատարենք։ Շատ լավ, շատ լավ։ Կներեք, դոկտոր Ռաջ, ես ունեմ դակավի մոտ 10 անցիկ կամ բարեկամներ, որոնք հարցումներ ունեն։ Բարոն Մեսրելյան, կտեսնեմ քեզ, հրամեցեք։ Հայկական վարժարաններու դպրոցներու մասին խոսք եղավ, Միացյալ Նահանգներու մեջ ASL պրոգրամը կա, Armenian as a Second Language, շատ մը հայ ընտանիքներ կան այս երկրին մեջ, որոնք իրենց տան մեջ հայերեն չեն խոսիր, սակայն հիմա սկսած են իրենց զավակները գուզեն հայկական վարժարան ղրգել, քոնե միօրյա վարժարաններ։ Այդ առնչությամբ այս հարցախույզը որևէ հարցում կամ աշխատանք կատարեց, եթե ըրավ ինչ եղավ։ Դոկտոր Հրաչ, մենք փորձենք քիչ շատ կարճ պատասխանել։ Ինչպես ցույց տվի, ըստ մեր ուսումնասիրության, հայ դպրոցի կամ հայկական կրթության բաղանչարկը կա բավական մեծ տիպով, տոկոսով։ Այդ պահանչարգը կա սպիրկյան կյանքի մեջ։ Հիմա ինչպես ադիկա պիտի թերսևորվի, այսինքն հարց այն է, որ պահանչարգը կա, բայց չի նշանակել, որ շենք միտունաց, այսինքն ամեն մեկ քաղաքի մեջ կամ ամեն մեկ փոքր համայնքի մեջ դպրոց կառուցեց, գրնալը, որ գրթությունը պետք է ուրիշ ձևերով դրվի, բայց այսինքն հայկական գրթության լեզվի, մշակույթի և այլն, այդ պահանչարգը կա։ Դա, դոկտոր Հրաշ Ջեբեջյան, այո, հրամեցեք։
Դոկտոր Ռաջ, շնորհակալություն ասեր շատ հետաքրքրական զեկույցին համար։ Ուրախ եմ, որ ասում եմ, ասենք ինչ խոսեցանք Փետրվարի միասին եթե Լոնդոն էինք, բայց Փետրվարին ասի շատ բան փոխվեցավ։ Հիմա ծեր հարցազրույցը կամ հարցախույզը դուք կդարեցիք COVID-ն առաջ երևի։ Այո։ Եվ հիմա COVID-ն վերջ շատ բան փոխված է, եւ կամ կփոխվի, եւ դակավին ապիդի է։ So, այս իմաստով ինչ պիտի լացեր արդյունքները կամ աս հետախոզության արդյունքները ինչ կրնա լալ, որտեղ երեք շատ հետաքրական հոդված մ գարաստագի մեջ, որ գսե, թե հայկական բարժարան հաջախողներու հայ աշակերտներու թիվը պիտի բարձրանա, մեկ դելով տնտեսական դակտաբի և այն և այլ, այնպես որ կարծես թե գաբրինք նոր մտածողության, նոր ապրելակերպի և այլն, և հայությունը թերևս պիտի ամփոփվի համայնքային կյանքի մեջ, մեկ դելով այս բոլոր դժվարություններու մեջ, այնպես որ նաև դնդեսական ահավոր դակնաբը, որ ներկայ է Ստիպանան Գաբրի առավել COVID-ին, կներեք, որպես Ստիպանանահա հիմա կխոսիմ, և դուք հարցախույզը շատ հավանաբար կդարեցիք, թե դնդեսական դակնաբեն առաջ և թե ալ COVID-ի այս բոլոր ահավոր ստեցած պայմաններին առաջ, այնպես որ ինչ կնախատեսեք։ Այո, ներս։ Լավ հարցում է, և անշուշ մտածած ենք, և կմտածենք շարունակ այս հարցով։ Ուրեմն, ինչպես ասի այս ուսումնասիրությունը դեղի բիդունենա այս տարի և կալ դարի, ասենք երկու տարի եվս, որդև սահմանապակ ուսումնասիրությում է, այնպես չէ, որ մնայուն ձրակիր մնայած։ Եվ ուրեմն, արդեն որոշ նախակիցը պատրաստած ենք, ուր նկատի ունենք դարբեր, ասենք, սենարիոներ, որ գրնան մեզի թիմակրավել, այսինքն, եթե ծմերը այս համաճարակը երբ գրկնվի կամ սահմանապահումներ և այլն ըլլան, ինչ մոտեցում պետք է որդեգրենք, ինչպես պետք է հաղթահարենք այդ բաները, այսինքն, ունենք դարբեր պայմաններու տակ այս աշխատանքը ինչպես պետք է գադարենք այս տարի, անշուշ կան պայմաններ թերևս, որ անհնար են լրիվ, այդ բարակային, եթե պայմանները այնպես են, ըստ այնը պիտի որոշում գայացնենք, բայց այնպես չէ, որ լրիվ բան ենք, հուսախապենք կամ, այսինքն միշտ ոյ մեկ խնդրի լուծում կարելի է գտնել։ Ուրեմն, շատ ավելի ասենք քիդական և մասնակիդական մոտեցում ունենք այս հարցերու շուրջ, որ եթե խնդիր կա, պետք է նայենք, որ այդ խնդիրը ինչպես գրնանք լուծել և գրնանք առաջ։ Շատ բարի, շնորհակալություն։ Սոսի։ Այո, ուրեմն, նախ շնորհակալություն դոկտոր Չերինգերյան, հոյակապ բացառիկ սրվեի ուսումնասիրություն է, և շատ լավ բացատրեցիք։ Ես միայն ուզեմ ձեզի հարցում հարցնել, ինչ կվերապերի այս սրվեյեն ետքը, ետ կվերջանակ, ո՞ր մեկ ձրակիր ունիք, այսինքն դուք կամ ասենք հիմնար խոսքս Գիլվանկյանի մասին է, որ ասենք ձևով մը recommendation-ներով դուրս գա, բանացևեր կա, որ մեզի օգնի համայն հայության սպուլքի, ասենք լա լեզվի համար, թբոցներու վերապերյալ, և այդ բանացևերը յուրաքանչյուր երկիր ինքը ձևում, այսինքն արնե և ադոր վրա հիման վրա աշխատի, այդպիսի ձրակիր մնալ ունիք, թե ոչ, միայն պարզապես ասիգա ուսումնասիրություն, հետազոտություն մնա, այսինքն։ Լավ, Սոսի։ Ես գրնամ, բայց թերևս ռազմիկը, եթե գուզե, քանի որ Ռազմիկ Պանոսյանը, որ դնորենն է, այո, պարոն Ռազմիկ, պարոն Ռազմիկ, դիտուզեյություն պատասխանել այս հարցին, չեմ դեսներ, չի լսեց Ռազմիկը, չեմ դեսներ Ռազմիկը, ընդհանրապես, շատ լավ, ուրեմն ես պատասխանեմ, ուրեմն ինչպես ասի քիչ առաջ, այսինքն ուսումնասիրության ձրակիր մնա, և ոչ թե հաստատությունը, այսինքն մենք խումբը մասնակիցներ, ուսումնասիրողներ, որ այս գործը առաջ կդանենք,
ժամանակավոր այս 4 դարվա ծրագիրը մնա յուրաքանչյուրս անշուշտ մենք մեր ասպարեզ ունենք մեր աշխատանքներ ունենք ուրեմն ինքը ծրագիրը նպատակ ունի որ գիտելիքը մեջտեղ բերի ուսումնասիրի եւ մեզի պատկերացումը դա այսօր սպիրկյան մեր հայկական իրողության մասին որ սպիրկահայը ինչ կմտածի այս խնդիրներու մասին եւ անիկա օգտագործենք որպես ասենք հիմք հետակա ծրագիրներու քաղաքական ճշտելու եւ այլն հույսով եմ որ մեր գազմագերբությունները գուսակցությունները եկեղեցիները օգտակար բիլի կտեն այս ուսումնասիրության արդյունքները որպեսզի իրենք նաեւ ավելի լավ իմանան որ ժողովուրդը ինչ կմտածի մյուս խնդիրը որ կապված է ձեր հարցին որ սա է այսօր 21-րդ դարում մենք պետք է մնայուն գերբով ուսումնասիրենք սպիրկի հանրային գարդիկը ոչ թե միայն 4 տարի այլ պետք է ունենան գարուիցներ ծրագիրներ ինչպես think tank-եր կան չէ այսօր շատ երկիրներում մեջ գազմագերբություններ կան որոնք անընդհատ ուսումնասիրեն հանրային գարդիկը որպեսզի ավելի ճշգրիտ ձևով իրենց ասենք գազմագերբչական կյանքը դրսևորեն ուրեմն մենք աս բագաս ունենք եւ ոսե որ Գյուլբենկյանը այդ ասենք հերանգարը եւ այդ դեսիլկո ունեցավ որ այսօր 21-րդ դարու սկիզբը նման ծրագիրը անհրաժեշտություն է ոչ թե կարեւոր է անհրաժեշտություն է այո դոկտոր Ռաչոս գես դուրջ գես կդակպամ ասեմ գես ուրեմն ծեր հարցախորուզի մեջ դեսա որ ուրեմն մենք ըստ երևույթին սպիրկը պակասը ունի տեսլական ունեցող ղեկավարության եթե այդպեսի առաջարկ կրկեք այսինքն ղեկավարները պետք է նկատի արդեն որ իրենք տեսլական պետք է ունենան թե այդպեսի անձեր ընդրեն եւ նկատի ունենան տվյալները այսպես հիմա նայեք միշտ աս հարցը ինձի գդրվի որտեվ երբ որ նյութին մը մասին ուսումնասիրես մարդիկ գսպասեն որ նաեւ ցունալ լուծես այդ խնդիրը ուրեմն իրենց կպատճադրեմ որ մենք իբր մասնակիցներ ուսումնասիրողներ ենք եւ այս գիտելիքը հանրության գահանցնենք բայց մեր ասենք մեր ջիրի մեջ չի մտնել որ մտնենք յուրաքանչյուր համայնքի կյանքի մեջ եւ այդ լուծումները կործադրենք այդ ղեկավարության հարցը այսօր ոչ թե միայն սպիրկի մեջ հրադապ խնդիր է աշխարհում եք տեսնանք որ այսօր Լիբանանի մեջ չէ հասարակությունը եւ պետությունը ղեկավարությունը բան են լերջոր իրարմե հերույ են ամերիկայում բնած մինչեւ եվրոպա մինչեւ ռուսաստան այդ ասենք բանը գա հացությունը գա ղեկավարության եւ հասարակության միջեւ այո վերջերս Հայաստան մեջ ալգան նույն խնդիրները եւ ինչպես ասենք քիչ առաջ որ բավարար չէ որ ղեկավարությունը նստի եւ որոշումներ արձակե կորձացության համար միտինայս որ այդ որոշումները ինչ հիմքերու վրա առնված են եւ ինչ խնդիր գլուձեն գոց դա Բարոն Տեսպան, միան մեկ պայմանով որ հարցումը երկու վարգյան պետք չի անցնի։ Ռամեցեք։ Շնորհակալություն Մարտոսեմ։ Աստագին եւ դոկտորին Մինաս քեզի հետ։ Իրականում մեջ երկու նկատառություն ունիմ։ Մեկը դա որ առաջին անի որ երբ որ միջիները դեսնի, PowerPoint-ի մեջ միջիները դեսնա, դեսա որ weighted average չեն։ Օրինակ համեմատություն մգա ասենք Ռումանիա մեջ եւ Լիբանան միասին կամ Կանադա միասին երեքի 4-ի բաժնելով միջի մամլան ավելի weighted average կամ per capita average մը բեկելա ավելի ասենք բնական կամ ճիշտ բաթկերը արդասուլա եւ սկիզբ գել է բրիվեսավ ինձ մեջ Ռուսիա գազ սպանը ուսումնասիրություն Ռուսիա մեջ եղավ չե դա գավին միլիլա
այսօր ռուսյո մեջ հայության բնա տիվը հայաստանի բնակության գեստը կամ գեսենք ինչ ավելի պետք է բեքչե այսպեսի ուսումնասիրությունը խնայինք ռուսյո մեջ քանի հոնար լուծվելու գարիտները շատ շատ ապտիպած են որ կամ որ ամերիկա մեկ հարցում ես հարցում ունեի որ դիգին պոլադյանը սկանխեց ինձ բայց ծեր պատասխան հիման վրա առաջարկում ունիմ այս ուսումնասիրությունը վերջանա հավանաբար շատ շայեգամ դրլա Գուլբեկյանի ասենք հովանավորությամբ ասենք սեմինար մը պատրաստեցի որտեղ հրավիրվին համանքի ստրատեգիստները եթե այսպես կարող կոչել որպես ամեն մեկ համայն դրված ուսումնասիրության դվյալներո համաձայն ստրատեգի է կազմակերպում որոշեն որ իրենց քաուտեր ինչպես կնան ղեկավարել եւ հայտուն ավելի ասենք ամուր հիմերով վրա մնա Şunagaçım. Selam. Alo doktor. Razmik Panosyan, gleses mes? Yes, yazık gleses mayo ki çayet çi göçe badas khanel. Hima haram etsek, hima haram etsek. Verçin hatsumin ne badas khanem, şat lav kagapare, aizpes sevnak martin gaz magerba zeng, yegu azar das ningin, ayev e kısamek das ningin vernakov. Aiz ընդհանրացնելու վերջանալեն իդ գմդածենք այդպես ծրագիրը իրականացնելու մասին եւ առաջարկություններու գաբացությամբ արդեն հրաճը պատասխանեց ուսումնասիրությունը որ պիտի հեռադարագվին այս ձևերներս պիտի ունենան ատելատությունները առաջարկությունները բայց ինչպես հրաճն ասավ ուսումնասիրությունը ստացնելը եւ ունելը ցել չէ որ լուծումներն ալ մեզ մե պետք է կան այսինքն այսօր մեր նպատակը քիդական նպատակ մնե որպեսի հետազոտությունը լա եւ հայաստանի եւ սպիտի ղեկավարությունը այդ քիդելիքը օգտագործի իվենտս քաղաքանության մեջ մենք մեր թեր գնանք խաղալ գավելի եղած սահմաններում մեջ բայց կովկովի փևելու գաղապարը հրադարագելու քելատությունները սերբելու քաղաքապարը շատ լավ քաղաքապար է եւ ադիկա մեր բարդականության մեկ մասը գսեմ ես որ անշուշտ նկատի առնված է այ մերսի բարոն փանոսյան ես եթե կարենամ արագ ավելցնեմ որ ասալ ուրիշ գան նաեւ մայկրո խնդիրներ ինչպես գսենք որ յուրաքանչյուր համայնք ինքը պետք է մնայուն գերբով ուսումնասիրեն այո այսինքն դեղական խնդիրներ կան դբրոսերեն պրտնած թինեյջերներու կամ երիտասարդներու հետ որ կարելի է ուսումնասիրել համայնքներու ցենք կազմակերպությունները իրենք նաև հետամուտ լան այդ ուսումնասիրություններով գմնա որ քիդական մարտիկ որ քիդական աշխատանքով սպահված են ներկրավին համայնքային ռեգավարության այդ գործընթացի մեջ Դոկտոր Հրաչ, եթե գարձիկս կուզես գներեք համայնքի անձամները նման աշխատանք տանելու կարելիությունը ունին կամ ժամանակությունը եկու գրածեցին։ Առաջարկս պիտելա։ Ուրեմն թիմել օրինակը մար Լիբանանի բարակային Հայգազյանին եւ անդեղ ասենք թե ընկերապանություն ուսանող մեր ուսանողները կդարեն այսպես աշխատանք, որովհետեւ իրենց ավարտաճար կամ ռիսերչ մնայուն գերբով ադիգա հետևի։ Այլապես համայնքի ներգրավիչները նման Pan anel çem karzer var terinduye. Tüyünce. Neyse Lipanan nasıl ki? Orak men gırtsang masnaketner Lipanan'ın hay Lipanan'a hay hamayın ki meç masnaketner kov kovi pere dası dası yergo oki voron kegan mer degagan horurtadu marmine yev as ansamlere yurakançuyla իր մասնակցության մեջ ամենահաճող մարտիկներն են համալսարանների մեջ կտասավանտեն գիտելիք ունին փորձառություն ունին համայնքը գճանշան բայց չեմ կարծեր որ ղեկավարությունը մոդեցած է այս մարտոց կամ ոչ մեկ բան խնդրած է որ նման աշխատանքի մեջ ներկրադին շատ լավ օրիորտ Triple S. Այդպես մի գոչեմ ձեզ, չգիտեմ ձեր անունը, ազգանունը, մանանունը։ Այո, շնորհակալություն, Լուսինե է անունս։ Ահա, Լուսինե, հա մեծ եք։ Ուղջույն, այո, ներեցեք, տեխնիկական խնդիր կար, չէի կարողանում միանալ։ Ես հնագիտության ազգագրության ինստիտուտից եմ, Սփյուռքի հետազոտությունների բաժնից։
Շատ շնորհակալություն եմ հայտնում նման հետաքրքիր զեկուցման համար, պարոն Չիլինգիրյան։ Մենք ինքներս 2011-ից իրականացնում ենք հենց նմանատիպ հետազոտություն, կարծես նույն քայլերով արված լինեին հետազոտությունները։ Գրկվագի աշխատանք եք անում։ Այո, քաղաքների մասշտաբով ենք մենք իհարկե վերցրել, եւ ուրախալին այն էր, որ արդյունքները համընկնումներ ունեին բավականին շատ, այսինքն ներկայացչականության խնդիրը այստեղ լուծված էր փաստորեն։ Ես մի քանի հարց ունեի, բայց երկուսը թերևս տամ։ Առաջինը, ինչպես, քանի որ ասացիք, որ համայնքային կառույցներից եք ներգրավել մասնակիցների, կցանկանայի իմանալ, ինչպես եք չեզոքացրել այդ համայնքային կառույցների ազդեցությունը մասնակիցների պատասխանների վրա, քանի որ դրանք մեծ ազդեցություն են նաև իրենց շահառուների կամ իրենց մասնակիցների պատասխանների վրա։ Եվ երկրորդը, քանի որ վերջերս ատենախոսություն պաշտպանեցի մասնագիտական փոփոխությունների վերաբերյալ Սփյուռքի հայերի, ուզենայի հասկանալ այդտեղ կան տվյալներ, որոնք փաստագրել են նմանատիպ փոփոխություններ կամ մասնագիտական ներուժի վերաբերյալ, քանի որ այդ 5 բաղկացուցիչների մեջ ես չտեսա տնտեսական կամ մասնագիտական մասը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առաջին հարցը կարևոր խնդիր է նաև մեզ համար, օրինակ որոշ նախ ասեմ, որ համայնքային դարույթների եւ գազմագերբությունները մենք մեկ բան խնդրած ենք, որ քաչալերեն իրենց շրջանագին մասնակցելու։ Ուրիշ ոչ մեկ բան, ոչ թե իրենց չենք բաժնած հարցարաններ, որ ասոնք, որտեւ ինձի օրինակ, երբ որ այցելած եմ համայնքները, դեսեին մեզի 50 հատ տվեք, մենք կլեցնենք ձեզի գուտանք։ Այդպես բան անշուշտ կարելի չէ։ Ուրեմն այդ իմաստով աշխատանք դարած ենք, հիմա չեմ ուզեր մանրամասնություններում մեջ մտնել, որ նման երևույթներ դեղի չունենան, այսինքն դանին 20 հոգի ագումբի մեջ, ուսեմ որ հոսլեցուցեք և դվեք, այդպես չէ։ Ուրեմն ծևերեն մեկը անշուշտ մեր մեթոդապահության զեգույցի մեջ գգարտակ այս բոլորը, երբ որ հրադարակենք, բայց առաջ ասեմ, որ մեթոդները մեկը այն էր, որ մենք յուրաքանչյուր համայնքի մեջ ճշտեցինք գետրոններ եւ ծվականներ, ասենք ասինչ ծվականին, ասինչ գետրոնը, եւ այդ գետրոնները ուրեմն ներգայացչական էին, գային հարամբանական ներգայացություն, այսինքն հայ արաքելական, գաթողիկե, ավետարանական գետրոններ, թբրոցներ, գուսակցական, ագումբային, այսինքն այնպես գազմագերբեցինք, որ բոլոր համայնքային գազմագերբությունները առիթ ունենան իրենց շրջանակներում մեջ, բայց ասենք հարցախույզը բաժնելու։ Ուրիշ հետաքրքրական երևույթ մգար այս տարի, որ նաև ծևով ծերդված հարցը գլուձե, գտեսնանք, որ 2/3 արցանց լրացուցած էր հարցարանը, եւ 1/3-ն քիչ մվագաս բանով դպած հարցարանները։ Հրամե։ Մաշնորագալություն դոկտոր Չիլինգիրյանին, բայց ես մտահոգված եմ ըստ երևույթին արդյունքները այնքան էլ կուացուցիչ կամ տրագան չենք դրնարնգալի դերևս, մանավանց բադասխան, երբ որ հայրենիքի մասին հարց կծակեր, մեծ մասը կարևոր համեմատությունը հայրենիքը իր ձնած ձևը, այսինքն երկրորդ հայրենիքը փուն հայրենիք նկատի ունեցած է, ինչ որ վտանգավոր է։ Նաև, եթե գիտեք, հիմնական հարցը չեմ ասեր անդեսված է, բայց արդյոք կարելի է հաջորդին կոնե նկատի ունենալ, որովհետև սփյուռքահայության մեծ զոգոսը լիպանանեն թեպի միացյալ նահանգներ և Ֆրանսիա, Եվրոպա կացին, ուր այսօր շատ մեծ գաղութներ կան, անոնք նկատի չեն առնված, հավանաբար հետագային նկատի առնվին, բայց հիմնական հարցը, որ պետք է բոլորին հետաքրքրի, ինչ է անոնց կարծիքը հայրենիքի, իսկական սփյուռքահայության հայրենիքը, իսկ ճիշտ է, որ հիմա հայրենիք մգա, բայց անիկա 1/4 չէ, փուն հայրենիքի, կրավյալ հայրենիքի մասին ինչ է իրենց կարծիքը, այս մասին իրավասություն ունի քաղաքական ասելով, հայտադիկ ձով հարցում չգար, գծրագրվի նման բան հետագային անել,
եւ Svetagor profile-ը դադի ունեցածը քրական շուր համայնքին բայց կարևոր հատված մնալ մեկուսացված կամ չհիդակերկրող ուսակցական կամ մյուտենական հասարակական յանքեն հերու մնացած դարեր կամ որոնք ավելի օդարամոտ շրջանակներում մեջ են դեղայնացած են Երանի անոնցալ գարդիկը նկատի ազնվել իբրե ցակումով հայտնի Ja, Silva, շնորհակալություն Okay, nach vetki Şeştembor mez usunasilutyuna yev hartsarana neutral chezoke. I think voymek tir koroshum chuni, voch khagakan, voch dandesar, voymek tir koroshum chuni. I think zut kidagan e. Menk Ում եւ ասիկա շատ կարեւոր է այդ քիդական հիմքին համար որ երևակայեցեք հարցարան այդ 50 հարցերը պատրաստելու համար գրեթե մեյուգես դարի ժամանակ դրված է ադոր որբեսի ճիշտ բարերը ճիշտ ցեվագերբումները լա որտեւ գրնաս տուն հարցումը հարցնել եւ արդեն քու սպասած պատասխանդ ստանաս հարցուցած ցեվով Ուրեմն շատ քիդական մեթոդապահության մեջ բացարձակ կարևոր է որ հարցումը հարցվի այնպես չեզոք հարթագի վրա չեզոք ճեվով որբեսի ցուն ճիշտ գարդիկը ստանաս պատասխանողին եւ իրեն փանչնես չի դրամատրես այս կամ այն ասենք պատասխանին Ուրեմն ասկամ եք երկրորդ ցեր ասած հարցը անշուշտ դարբեր դարողություն ունի որ մեր ասենք ուսումնասիրության ձիրեն ցուրս է այսինքն այս արդյունքները որըսի գարդ հավաքածը գարդիկները հիմա այնտեղ կան որ գնա ցավալի թվիլ կամ ընդունելի չէ որոշ ասենք դեսանգնի եւ այլն բայց մենք չէ որ անիգա բիդի ասենք ուսումնասիրողները չեմ որ անիգա բիդի ճիշտեն Ուրեմն օրինակ դուք ասիք հայրենիքի նկատմամբ այդ մոդեցումը ձեզ համար մտահոգի չէ օրինակ մենք դիտամ ուրիշ նյութերով համար գնա լեզվի կամփան ու գնշանագեր ուրեմն թերևս որոշ աշխատանք պետք է դարվի դվյալ համայնքի մեջ դվյալ գազմագերբություններու գողմե իրենց դեսանգինեն ճիշտված այդ ասենք փածը կոչելու համար կամ բարելավելու համար բայց նորեն գուկամ որ մեր քիդական աշխատանքը լուծումներ առաջարկել չէ այլ բարձրապես դալ այս քիդելիկը որպես կորձիկ որպես յուրաքանչյուր գազմագերբություն հատված կամ ոյմեք անց օկտակորձը եւ ասեմ որ նույնքան կարեւոր այս ուսումնասիրությունը որոնինք այնքան հարուստ նյութ կան դեր որ գրնա մեկը 10-15 հատ քիդական հոտված քրե հիմնված այս ուսումնասիրության վրա որտեղ մենք խորքային վերլուծություն չեն գներ որտեղ այդ կարողությունը չունենք իբր ուսումնասիրողներ բայց այնտեղ հսկայական նյութ կա որ դարիներով գարելի է ադգա վերլուծել այսինքն հայրուրը ավելի այդ հարցազրույցները կան որ դարբեր գարդիկներ կան դեր գարելի անիկա ինքնին ուսումնասիրը հետևաբար մեր շեշտատրումը ուրեմն քիդելիկին բրան է որ մենք ստեղծենք քիդելիկներ որպես հարթակ որպես կորձիկ օկտակորձվին ուզողը իր ուզածով օկտակորձը այդ ասենք դիդելիկը Շատ լավ դոկտոր Հրաչ վերջին հարցում արդեն ժամանակը բավական ուշ է եւ բարոմատիկ շատ կարճ արդեն ժամանակը բավական անցած է Օկեյ շատ սիրով բարոն դոկտոր Հրաչ նորեն կարճ պատասխաններով եթե կարելի հրամեցեք Ահա հրամեց ուր այո գլսեք Այո այո գլսենք հրամեց Այո նախ Վարսկենիտ գդար բարոն Հրաչ ծեր եւ ծեր անսնագազմին եւ հատկապես Գուլբանկյան հիմնարության բարոն դոկտոր Ռազմիկին Քիչ առաջ դոկտոր Ռազմիկի իր խոսքի մեջ Հայաստանի ագնարգություն մռավ ինչ են ցերգաբերը այս աշխատանքներու գծով
սպյուրտ նախավես սպյուրտի նախարարություն գսենք կամ հանցնագադարին հետ ասի առաջին հարցում սե, որ հետակային իրենք ալ պիտի օգտագործեն, արդյոք կմասնակցին ցուցմունքներ դալու, իրենք ալ գայցերեն խաղուտները եւ այլն, որոշ փորձարություն ունին, այդ դեղեն գրնան ցեզի ուղություն դալ կամ լուսապաներ կամ փոխադարձ խորհրդակցիլ ասի առաջին հարցում սե։ Երկրորդը այսօր նպատակը վերջին հաշվով հայաբանումն է։ Մենք երկու հիմնական աստակ կա, որ հոնդեղ դրված էր, լեզվի հարցը դիփանան շատ պատկեր հստակ էր, օդարախոսությունը, օդար լեզու կորզազելը, որը հարաճ եկած է դպրոց հաջախող աշակերտներու պատկերեն, հայ դպրոց հաջախող աշակերտներու վիճակակության մեջ դեղ մը գա, որ հայմատյունը ինչ է, ամեն դեղ, վստահ որ շատ դխոր է։ Երկրորդ խառն ամուսնությունները, այդ արդյոք այդ մասին հարցում եղած է, որ քիչ մը նուրբ հարց է, գրնան շատեր սկանություն ունենալ։ Իսկ վերջինս երիկս գրոնական բաժնի մեջ արդյոք հարցուցիկ աղանդավորներու համեմատությունը ինչ մագարտակի մեջ է մեր քաղուտներու մեջ, որովհետև շատ ցավալի երևույթ է, ամեն դեղ գործեն նույնիսկ Հայաստան։ Աղանդավորներու բարական մեր սփյուրքի հիմնական հարցերը մեկն է, որ ես հոսալ սկսած եմ ադիգա։ Շնորհակալ։ Եթե շատ արագ պիտի պատասխանեմ, ուրեմն առաջին հարցումը պատասխանեմ, բայց մնացյալ հարցումները գներեք, բոլոր ձեր հարցերուն գրեթե բոլոր պատասխանները գան, պիտի սպասեք, որ վերջնական արդյունքները հրադարակվի, և հոն պիտի մանրամասն այս ձեր հարցումներուն կարծեմ հակեցում պիտի ստանաք։ Ինչ կվերապերի Հայաստանի սպիրկի հանցնագադարին հետ, մենք ուղղակի գապ չունենք, ինչպեսի այսիկա քիդական ձրակիրմն է, որ Գյուլբենկյան հիմնարկության կողմէ գֆինանսավորվի, ոյում է կազմագերբության հետ առնչություն չունի, այլ զուտ քիդական ուրեմն նախաձեռնություն մնէ, անշուշտ արդյունքները գոգտակործվին, օրինակ մեր հրադարագությունները, գիտեմ, որ սպիրկի հանցնագադարի Կրասենյակի մեջ անցնագազմը դեղյակ են, գգարտան մեր ռիպորտները, բայց մենք ուղագի օրեն ոչ մեկ բան չունինք, ասենք առնչություն չունինք իբր այդ, կհամակորձակցինք բոլոր գազմագերբությունների հետ, որպեսի հաջողցնենք ուսումնասիրության որակը և քիդական մագարտակը, բայց շատ զգուշ ենք, որ ոչ մեկ աստեցություն քաղաքական կամ այլ գերբի աստեցություն ունենա ուսումնասիրության վրա, ասի շատ կարևոր է մեր կոնե քիդական մոտեցումին համար։ Այո, մերսի։ Նայրի, համեցեք։ Այո, շատ շնորհակալ եմ մինաս, որորդ լսարանին հազիվ ծայն դվեր ինձի։ Ուրեմն, նախ իմ գարկիս պիտի ուզեմ շնորհակալություն հայտ Գյուլբենկյանի մենտրանին և աբադոկտոր Չիլինգելյանին։ Այս հետախույզի արդյունքները մեզ հետ կիսելու համար հետաքրքրական էին։ Ուրախությամբ ասեմ, որ հարցումներուս մեծ բաժինը, որ պիտի հարցնեի, արդեն հարցվեցան Նատանին, Սոնային և Լուսինեին կողմէ։ Բզդիկ հստակացումը, որ ինձ շատ կհետաքրքրի։ Երբ հարց տված եք հայերեն լեզվի իմացության գծով, և գային սահուն կամ միջին մագարտակի կամ ոչ բավարար մագարտակի պատասխաններ, արդյոք միայն խոսակցական հայերենի գծով էր այդ մեկը, որտեղ խոսակցականը կդարբերի, երբ գրել գարթալ չես գիտեր։ Այո, շնորհակալություն։ Այո, խոսակցականի վերապերյալ էր ադիգա, և ինչպես սի ինքնա կնահադում է, այսինքն եթե անդ գնալար, որ հիմա մեկը գսե, որ ես սահուն գխոսիմ, բայց տերևս ինձի կեզի հետ խոսի, գնգադեք, որ սահուն չէ, բայց նորեն գսեմ, ինքնա սահմանում, եթե ինքը գնգադեք, որ սահուն է, ուրեմն սահուն է, մոյմը մարդիկ կան, որ գնալար, որ քանի մը փարկի դեն կամ քանի մը նախատասություն, և գրնան ենթացրել, որ ադիգա ասենք նախնական իմացություն մնե, բեյսիկ իմացություն մնե, ուրիշներ գնան նկատել, որ ադի բավարար չէ։ Ուրեմն, ինչպես ասի, կարևորը այն է, որ մենք գարձիկ է, որ ուսումնասիրենք, որ և ոչ թե ասենք
իրենց վրա գործենք որ հասկանալ որ մեր ենթադրությունները ճիշտ են կամ ոչ այսինքն մեր ենթադրությունները չէ որ չափենք որ այլ բարձրաբես հարց կուտանք որ դուք ինչ կմտածեք այս հարցերում մասին բայց ավելի կարևոր է անիկա մեր ենթադրությունները գրնան ճիշտ հիմքերը վրա չլալ բայց հոսե որ հանրությունը եթե գսենք որ աս է իմ դեսագետս ուրեմն ավելի կարևոր է որ մեր գիտելիքը հիմնենք ադոր վրա քան թե ենթադրություններով վրա այ լավ շնորհակալություն ուրեմն շնորհակալություն դոկտոր Չելինգիրյան այս հարուստ եւ բովանդակալից զեկույցին համար շնորհակալություն ձեր բոլորին մասնակցության համար ինչպես կտեսնեք մեր ոչ թե միան որակը եւ քանակը կբարձրանա, չէ՞։ Միան եթե գարդոնեք ցեզի ծանուցեմ մեր քալ շապտվա հանդիպումը, եթե ավասի եթե գարդոնեք, ուրեմն քալ շապտվա մեր հանդիպումը վիրելա դոկտոր Արասանյանին հետ բազմակրություն հայոց եւ այլոց գիտություն ինքնություն մեթոդապանություն Ավասիկ այս է մեր շաբթվա քալ շաբթվա թեման նույն օր նույն ժամ չորեք շաբթի Բեյրութի ժամով 6 այսինքն ինչպես այսօր հանդիպեցանք դոկտոր Հրաչ Գրգին Գրգին շնորհակալություն եւ ձեր բոլորին գուղեմ հրավերը քիչ հետ այսինքն քանի մի ժամ հետ մինչեւ ափլոդն եմ այս մեր հանդիպումի դեսերիզի հասցեն կամ լինքը գաբը պիտի ուղարկեմ ձեր բոլորին գրգեմ ձեր բոլորին եւ մինչ մեր հաջորդ հանդիպումը քալ չորեք շաբթի աստակ լսարան Սերժյուն շնորհակալություն ձեր բոլորին եկեք առաջարկ մղար գսեր ծափահարենք մեր տասախոսին վերջավորը չար ես չէ Ռաֆի Շեխուկյան այո հրամբեցեք ծափենք ասիկան ամուսնեմ ձեր բոլորը ասի ցեզի համար է դոկտոր Հրաչ շնորհակալություն ես ձեզ բոլորից շնորհակալ եմ ձեր ժամանակի եւ հետաքրքրության համար մերսի իդեսյուն Kaç örek yaptı? Size şunu.